կազմակերպումից։ Արձագանք։ Շնորհակալություն։ Աննա Գրիգորյան։ Այսօր արդեն հարց հնչեցվեց եւ խոսվեց այսպես կոչված խաղաղության պայմանագրի մասին, բայց մի բան է հողի վրա խաղաղություն եւ մեկ այլ բան է թուղթ, որի վրա գրած է խաղաղություն։ Այսօր Նիկոլ Փաշինյանն ասում է, որ այն պայմանագիրը, որն այս պահին բանակցային սեղանին է, այնտեղ ներառված են առանցքային հիմնարար սկզբունքներ։ Վստահաբար այստեղ ին եւ ձեր պատկերացումները հիմնարար սկզբունքների մասին ամբողջությամբ այլ են, տարբեր են։ Օրինակ ինձ համար հիմնարար սկզբունք կլիներ գերիների անհապաղ վերադարձի հարցը, որն այնտեղ արտացոլված չէ։ Համենայն դեպս տարբեր իշխանության ներկայացուցիչներ նման հայտարարություններ արդեն արել են։ Ես առհասարակ դժվար եմ պատկերացնում պայմանագիր կնքել խաղաղության մասին այն ժամանակ, երբ քո հայրենակիցները, մարդիկ, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության անձնագիր, շարունակ են գտնել Բաքվի բանտում։ Սա պետության արժանապատվության հարցն է։ Տվյալ պայմանագրում ինձ համար հիմնարար սկզբունք պետք է լիներ այն, որ սահմանները բացվեին։ Ես պարզ հարց ունեմ. ստորագրվելու պահից հետո բացվելու են մեր սահմանները։ Դե մենք խաղաղության պայմանագիր ենք ընկել ու շարունակել ենք ապրել փակ սահմաներով, մինչև այն առանձին կոմունիկացիաների հարցը առանձին բանակցություններով լուծելի լինի։ Երրորդ հիմնարար սկզբունքը, որ վստահաբար պետք է ներառված լիներ այդ փաստաթղթում, ադրբեջանական զորքի մեր երկրի տարածքից դուրս գալու մասին պետք է լինի։ Բայց քննարկվում է, որ կա առանձին սահմանազատման գործընթաց, այդ սահմանազատման գործընթացը թե ինչ ձևաչափով կլինի, երբ կլինի։ Այսինքն ես դժվար եմ պատկերացնում խաղաղություն կնքել մի երկրի հետ այն ժամանակ, երբ նույն երկրի զորքերը օկուպացրել են քո սուվերեն տարածքները։ Եվ իհարկե երաշխավորի ինստիտուտի մասին։ Չկա որևէ երաշխավոր։ Սրանք առնվազն այն հիմնարար սկզբունքներն են, ես կարող եմ բազմաթիվ այլ սկզբունքների մասին խոսել, բայց առնվազն սրանք են հիմնարար սկզբունքներն են, որոնք կարող են հուշել մեզ, որ մենք հողի վրա խաղաղության մասին կարող ենք խոսել, թե չէ թղթի վրա խաղաղություն գրածը քանի գրոշի արժեք։ Հարցը ո՞րն էր, քանի գրոշի արժի։ Բարի մանաց։ Հարցերը շատ են, կպատասխանեմ։ Չեմ, հարցը։ Հարցերը շատ են։ Չգիտեմ ինչին, բայց կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Խաղաղության պայմանագրի առաջնային նպատակը պատերազմի բացառումն է։ Այն ինչ որ դուք նշեցիք, խաղաղության պայմանագրի բուն իմաստի հետ ուղիղ կապ կարող է եւ ունենալ, եւ չունենալ։ Խաղաղության պայմանագրի նպատակը պատերազմի բացառումն է։ Եթե դուք հիմա ասում եք, եթե գերիները ստորագրումից ամիջապես հետո չեն վերադառնալու, թող պատերազմը լինի, դա սխալ տրամաբանություն է։ Եվ տեսեք, դուք խոսում եք մեր տարածքների մասին։ Ես բազմիցս ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան որևէ տարածք սակարկության ենթակա չի։ Բայց մյուս կողմից ես ասել եմ նաև, որ Հայաստանի Հանրապետությունը ռազմական ճանապարհով իր տարածքային ամբողջականությունը վերականգնելու խնդիր չի դնում, որովհետև մենք տեսնում ենք, որ դա հնարավոր է լուծել քաղաքական դիվանագիտական ճանապարհներով։ Եվ ընդհանրապես, տեսեք, որ դուք խոսում եք երաշխավորի մասին, ես մեզ բոլորիս, իշխանությանը, ընդդիմությանը, հայ ժողովրդին խորհուրդ կտամ, կխնդրեմ ավելցիս, ես հայ ժողովրդին խորհուրդ տալու բան չունեմ, հավակնություն չունեմ։ Ընդհանրապես Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի կոմպլեքսից դուրս գանք և սկսենք աշխարհը տեսնել այնպիսին, ինչ որ կա։ Այդ երաշխավոր ինստիտուտի մասին, որ առավոտից իրիկուն խոսում, այդ դուք լուրջ եք ասում։ Ես այսօր, այսօրվա իմ աշխարհի իմացությամբ ասում եմ, որ դրանից ավելի ֆեյք թեմա չկա։ Մեր անվտանգության երաշխավորը կամ մենք ենք, կամ չկա երաշխավոր։ Որովհետև բոլոր նրանց, ում անուն մենք ուզում ենք դնենք անվտանգության երաշխավոր, մենք իրանց համար մանրադրամ ենք, մանրադրամ։ Մեր հարցերը մենք պետք է լուծենք։ Եվ խաղաղության հիմա մի ուրիշ բան էլ կա, էսա ասեմ, էլի աղմուկա բարձանալու, բայց պետք է ասեմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման պետությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգների նման պետությունը Վիետնամի պատերազմը երբ ավարտվել։ Եվ վերջին գերին
Միացյալ Նահանգներ երբ է վերադարձել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման պետությունը, որ աշխարհի թիվ 1, 2, 3, 4, 5, 6 համենայն դեպս այդ շրջանում պետություններ, 7-ը, 8-ը, 9-ը, 10-ը, 11-ը չկար, 12-ից նոր շարունակվում էր։ Այսինքն մենք հիմա բաներ ենք գտնում, մենք այդ հազար ներողություն ձեզ չի վերաբերվում եւ ոչ մի անձի չի վերաբերվում։ Բայց ելի եմ ասում, մենք այսօր որպես պետություն մենք չենք ճանաչում աշխարհը։ Այն մեր բոլոր ձախողումներով մեր առավելությունը, մեր կառավարության այն է, որ մենք գոնե մի բանը հասկացել ենք, ասել ենք, լսենք, մենք այդ մեր բոլոր պատկերացումները Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի մասին, այսինքն իր պատմության մեջ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիր ունեցած ժողովուրդը հղում կանի երաշխավորին ու միջազգային մեխանիզմներին, իր սահմանները ինչ։ Ես ասում եմ, որ խաղաղության խաչմերուկի մասին խոսեցի ես արդեն, բայց ես ասում եմ, որ խաղաղության պայմանագրի առանցքային նպատակը պատերազմի բացառումն է։ Թիվ 1, թիվ 2, թիվ 3 նպատակը, 4, 5, 6-ից հետո նոր մնացածի մասին կարող ենք խոսել։ Արձագանք։ Գերիների մասով, քանի կար ասում եք, գերիները 2 ամիս էլ կսպասեն։ Ուրեմն մինչև նոյեմբերի 9-ը գերեվարված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունենք։ Մինչև նոյեմբերի 9-ը պատերազմի դաշտից գերեվարված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունենք։ Ընդհանրապես 3 Ադրբեջանը հայտարարում է, որ բոլորին վերադարձրել է, ո՞ւմ է վերադարձրել։ Տասնյակ քաղաքացիներ ունենք Հայաստանի Հանրապետության, որ գտնում են Բաքվի բանտում։ Այսօր Իսրայելը ընթացիկ պատերազմի մեջ է, տասնյակ հազարավոր մարդիկ դուրս են գալիս, ասում են՝ մեր քաղաքացիներին վերադարձրեք։ Դա պետության առանցքի սկզբունքի հարց է։ Եվ մենք հարգանքով ենք վերաբերվում Իսրայելի ժողովրդի, որտեղ ինքը յուրաքանչյուր իր քաղաքացին համար պատրաստ է ցանկացած քայլի։ Ձեր հիմնական թեզը իմիջայլո սահմանների բաց փակ լինելու մասով։ Ես բարձ հարց եմ տալիս, եթե հարաբերություն ես կարգավորում որևէ մեկի հետ, սահմանները շարունակվելու են փակ մնալ, ասում եք խաղաղության խաչմերուկ, խաղաղության խաչմերուկը ոչ մեկ չի ընդունում։ Հիմա ասում եմ, հարաբերություն ես հաստատում ու շարունակում փակ մնալ։ Հիմա այս պայմաններում առանց ստորագրելու փակ մնաս, թե ստորագրելով փակ մնաս, սա ուղղակի աբսուրդ է։ Ձեր հիմնական թեզը, պատերազմից խուսափելու թեզը, Ռուսաստանը եւ Ուկրաինան խաղաղության մասին կամ հարաբերությունների հաստատման մասին պայմանագիր ունեն։ Իրար հետ նորմալ հարաբերություններ ունեին։ Բազմաթիվ աշխարհում երկրներ իրար հետ նորմալ հարաբերություններ են ունեցել եւ որևէ թուղթ աշխարհում գոյություն չունի, որ կարող է պատերազմ կանխել։ Պատերազմ կանխելը բացառապես թղթով չի։ Շատ անբավարարություն մի փնտրեք, բայց ավարտեք։ Լավ չի, որ իհարկե մի քիչ իմ գործը չի, բայց այդ ձեր ասած փաստաթղթերով Ռուսաստանը Ուկրաինայի անվտանգության երաշխավորն է, գիտեք դրա մասին։ Այն նոր ասում եք, բայց երաշխավորը երաշխավոր, ասում եմ, այդ ձեր ասած թղթով Ռուսաստանը Ուկրաինայի անվտանգության երաշխավորն է։ Երկրորդը, էլի դուք ասում եք, արդյոք հազար ներողություն էլի հանկարծ բան չլինի, բայց իմ կարծիքով Ադրբեջանի եւ մեր ընդդիմադիր որոշ շրջանակների պատկերացումը խաղաղության պայմանագրի մասին շատ մոտ է, որովհետեւ Ադրբեջանն էլ ասում՝ «Միրո, այդ խաղաղության պայմանագրի տեքստը բոլոր հարցերը չի լուծում»։ Դուք էլ եք ասում՝ «Միրո, այդ ի՞նչ խաղաղության պայմանագիրա, որ բոլոր հարցերը չի լուծում»։ Ես էլ ասում եմ՝ «Տենց խաղաղության պայմանագիր չկա, որ բոլոր հարցերը լուծում է»։ Խնդիրն այն է, որ լուծման հարթակ ձևավորվում է, թե՞ չէ։ Խաղաղություն ձևավորվում է, թե՞ չէ։ Ճանապարհի սահմանի բացումը խաղաղության արդյունք է եւ ոչ թե խաղաղության փաթեթի մաս։ Պետք է խաղաղություն լինի, նոր բացվի եւ ոչ թե բացվի նոր խաղաղություն լինի, հասկանում եք։ Այս է ամբողջ տարբերությունը մեր ընկալումների։ Եվ մենք ինչ ենք ասում, ասում ենք, եթե այսօր հնարավոր է անել մեկ քայլ, ես դուք ասում եք, եթե 5 մետր չենք թռնելու, այդ մի քայլը մեր ինչին է պետք։ Մենք ասում ենք, այդ Միքայելը մեզ պետքա, որովհետև դա շարժում է դեպի առաջ։ Դա, այո, ճիշտ եք ասում, 5 մետր թռնել չի, լավ կլներ 5 կամ 6 կամ 7 մետր թռնենք, լավ կլներ, բայց եթե 7 մետր չենք թռնում, ուրեմն 8 մետր առաջ չենք թռնում, ուրեմն 8 մետր հետ թռնենք կամ ոչ մի բան չանենք, մենք տրամաբանության հետ ուղակի համաձայն չենք։ Էլի եմ ասում, հայեցակարգի հարց է։ Դուք կարող եք ունենալ ձեր հայեցակարգային պատկերացումը, մենք կարող ենք չհամաձայնվել դրա հետ, դուք էլ կարող եք չհամաձայնվել մեզ հետ։ Ոչ մեկ չի վիճարկում դա։ Շնորհակալ եմ։
Քրիստինե Վարդանյան. Մեր հանրությունը ուղղակի ճիշտ պիտի հասկանա, էլի, մեր մտահոգությունները ու իրականում վախերը, սարսափները, եթե կուզեք, որովհետև մենք տեսել ենք ձեր բանակցությունների հետևանքը, տեսել ենք ձեզ անվտանգության երաշխավորի կարգավիճակում, դրանից էլ բխում են բոլոր մտահոգությունները ու պատկերացումները, թե ինչ է մեզ սպասվում։ Հիմա այնպես լուրջ դեմքով այս ամբիոնից խոսում ենք խաղաղության փաստաթուղթ, խաղաղության բանակցություններ, ոնց որ այդ ամեն ինչ իսկապես կա, լուրջ եք ասում։ Այսինքն Ադրբեջանի հետ, հիմա որ մեր հանրությունը ուղղակի քանի որ պարտավոր ենք, որ ճիշտ պատկերացնի ինչ է կատարվում, Ադրբեջանի հետ քննարկվում է միակողմանի զիջումների փաստաթուղթ, որը ամրագրում է այն, ինչ մենք զիջել ենք մինչև այս պահը, դուր չի փակում Ադրբեջանի նոր պահանջների համար, ու ես մի րոպե 10 վայրկյանում փորձեմ հիմնավորել դա։